Փողոցում հենված պաղարյուն պատին դառը փլվելով մի կին էր լալիս։ Մարդկային գետը հորձանք էր տալիս, նա հունից ելած կպել էր ափին։ Շտապող մարդիկ ու նրանց մեջ ես, քաղաքից պիտի մեկնեի այդ օր։ Փողոցում մի կին լալիս էր անզոր, ես նրա մոտով անցա խուլի պես։ Շաչում են ռեսերը, զնգում, զայրանում, վեճի են մտել անիվների հետ։ Կարծես մետաղն էլ բան է հասկանում, խիղճ ունի կարծես, խղճի խայթ ու նետ։ Առաջ է սուրում գնացքը անթեք, միտքս ռեսի պես ետ-ետ է ձգվում։ Անկյունից լացի ձայներ են լսվում, ու լացի կողքով անցնում են մարդիկ։ Կանգնեցրեք բոլոր գնացքներն շտապ, ինքնաթիռները վայրէջքի բերեք, լարած շարժիչներն անջատեք, մարեք, գոռոզ նավերը շրջեք դեպի ափ։ Շտապող մարդիկ, կանգնեցեք, կանգնեք։ Լսում եք, մեկը լալիս է վհատ։ Մոտեցեք, ձեռքը իր ուսին դրեք, ձեր տաք աչքերով գգվեցեք նրան։ Մի թողեք հոգին թփրտա մենակ։ Ու մարդու կողքով մի անցեք, մարդիկ, թեկուզ գրպանում մեկնումին մոտիկ հողագունդ լուսին տոմսակ ունենաք։ Welcome to Armino.